դաշինքում քննարկել ենք այդ հարցը եւ լրջորեն վերլուծել ենք 2017 թվականի խորհրդարանական ընտրությունների ժամանակ մարզերում մեր արձանագրած արդյունքները եւ այդ արդյունքների խորը վերլուծությամբ հանգել ենք այն եզրակացության, որ դիմ ընտրությունների մասնակցելուց առաջ մեզ անհրաժեշտ է իրականացնել կառուցվածքային որոշակի փոփոխություններ, որոշակի ուժեղացումներ մարզերում, ընդհանուր նաև կադրային փոփոխություններ, նաև համագործակցության թիմերի փոխ համագործակցության որոշակի հարցեր եւ նրբություններ ճշտել, եւ երկդաշինքում ձևավորվել է աշխատանքային խումբ, որը այս բոլոր հարցերով կզբաղվի, եւ մենք հույս ունենք այս ամեն ինչի արդյունքում առաջիկա թիմ ընտրություններին, առաջիկա հաջորդ փունջի թիմ ընտրություններին ակտիվորեն մասնակցել։